Վերջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Բարև բարեկամներ, նորից եթերում ենք և բաց TV-ն նորից ինչպես միշտ ընձեռել է հնարավորություն երկխոսելու, հանդիպելու ըստ իս միակ հեռուստա հարթակը, որտեղ հնարավոր է խոսել բացարձակապես ազատ և անկաշկանդված։ Նախորդ եթերներում մենք նախորդ հանդիպումներում շոշափել ենք բազում հարցեր մեր արժեհամակարգի, ինքնության, ով ենք մենք, ինչեր ունենք, որտեղ ենք սխալվել պատմականորեն և շոշափել ենք հայտնության, հովանու հայտնության, Հայաստանը որպես կին, Արցախը որպես զավակ, այս համակարգը ինչ կերպ է դրված հովանու հայտնության մեջ, կինը և վիշապը գլուխը այնտեղ, և այսօր կփորձեի պարզաբանում մտցնել, թե վիշապը ով է մերօրյա և այդ վիշապի դեմ պայքարելու ինչ խնդիր ունենք և ինչ առաքելություն նաև հայ ազգը մենք։ Նորից շեշտենք և հիշենք, որ մենք գտնվում ենք բոլոր տիպի մարդկության, բոլոր տիպի զարգացումների խաչմերուկում, դավանաբանական, քաղաքակրթային, տնտեսական, հոգևոր, մշակութային, հին ու նոր ազգերի հատման կետում և մեր խնդիրն է տեր կանգնել այդ խաչմերուկին և հավասարակշռել տարբերությունները, հակակշիռները մարդկության և դուրս գալ փողոցային այդ եթերներից, փողոցային մտածումներից, որը կատարում է Հայաստանում արդեն շուրջ 30 տարի։ Եվ այսպես, ով է վիշապը, երբ որ վիշապ տառերի կարգաթվերը գումարում ենք, ստացվում է 91, երբ որ յուդդեի, հուդա, բնագրով յուդդեի տառերի կարգաթվերը գումարում ենք, էլի ստացվում է 91։ Այսինքն հողագնդի վրա չար ընտրեց մեկի, որի անունը հուդա է, որը իհարկե խաչեց, մատնեց մեր տիրոջը, մեր արարչին, մեր Քրիստոսին, որի ուժով ու կարողությամբ ու թույլտվությամբ է, որ առ այսօր հայ ազգը հին ազգերից մնացել պահպանվել է և պահպանվել է, և որը ընտրեց մեզ իր համար առաջնեկ, անդրանիկ և օրինակ։ Այսինքն, ինչու է վիշապ հուդան և մեր օրերում ինչ խնդիր է իրականացնում և մեր ամբողջ այս անհաջողությունները ինչից են գալիս, ոչ միայն մեր, ամբողջ մարդկության։ Խնդիրը տեսեք ինչում է, հուդային ընտրեց չարը, որը հուդան փողապաշտ էր իհարկե և իր պաշտամունքի կուռքը փողն էր և փողն է և ինչպես Քրիստոսի առաքյալներից 12-ից գանձապահը հուդան էր, այդ 12 առաքյալներից, հիմա էլ աշխարհի գանձապահը էլի հուդան է։ Այսինքն, որը իհարկե հետո հասկացավ, որ ծառայել է չարին և մատնել է Աստծուն, Աստծո որդուն և արդյունքում գնաց ինքը իրեն կախեց։ Ասվել է, որ կախեց ագարակում
եւ ագարակ վայրը, որտեղ կախվել է Հուդան, դա նույնացված է պատմականորեն մերօրյա ագարակ ամենավերջի բնակավայրը, որը Հայաստանի Հանրապետության հարավային ամենավերջի բնակավայրն է եւ ամբողջ խաղը այդ ագարակի շուրջ է։ Այսինքն այդ Քրիստոս բերեց ծրագիր մարդկության եւ այդ ծրագրերը ընդարձակ սկսեց գործել մարդկային զարգացման պատմության ընթացքում։ Եվ այսօր մենք կանգնած ենք հայը որպես համայնի արարիչ Հիսուս, հայը որպես Քրիստոսի խորհուրդը եւ կրող, Հուդան որպես մատնիչի, որպես եւ որը պետք է ագարակի խնդրի վրա կախվի, պետք է գիտակցի, որ ինքը ամենախապվածն է մարդկանցից, չարից եւ իր կեղծ իշխանությունը չի ծառայում մարդկանց, Աստծուն եւ ծառայում է չարին։ Իդեպ մի քանի տարի առաջ Մեդվեդևը վարչապետ թե նախագահ ժամանակ Ռուսաստանի Դաշնության Միջին Ասիայից նվեր էր ստացել շուն, Կովկասյան ավճարկա էր իդեպ, թե գամպր, եւ անունը դրել էր Հայկ, եւ ամբողջ աշխարհով մեկ ցույց էր տալիս իր աշխատասենյակում Պադայձի Հայկ, Արիստեղ Հայկ, շան անունը կարգել էր Հայկ։ Այսինքն մենք հիմա ասում ենք ռուսները սենց, ռուսները չօգնեցին, օգնեցին, այնտեղ մի ռուս չկա, ռուս գոյություն չունի, ռուս ազգը ճորտացած, ստրկացած իր իսկ սեփական երկրում։ Եվ ինչա կատարվում։ Հուդան իր գոյությունը պահպանելու համար Հուդայի ցեղը ինչ արեց, ինչ հնարք գտավ։ Ինքը հասկացավ, որ հարկավոր է հանդես գալ այլ ազգերի տեսքով եւ այդ ազգերի միջոցով իրականացնել իր խնդիրները։ Այսինքն Կրեմլում մի ռուս չես գտնի, Պետդումայում չես գտնի, Ուկրաինայում այդ կոտորած է այնտեղ չես գտնի ուկրաինացի կամ սլավոն։ Բոլորը իրենց ձեռքին է եւ շատ այս կարգի բնութագրիչ հումոր կար, ծանր հումոր, երբ որ կրակում են Դոնբասից Ուկրաինայի վրա, ուկրաինացիներին ասում են Դոնբասից «Сдавайтесь, հանձնվեք», այնտեղից ասում են «Русские не сдаются», ռուսները չեն հանձնում, այսինքն երկու կողմից էլ ռուս են, բայց կոտորում են մեկ-մեկու։ Այսինքն ինչ որ մեկ այդ խաղը սարքել է բոլորի գլխին։ Եվ ներկայացնեմ ձեզ մի շատ ծանր իրողություն, դա հետևյալն է։ Հուդայի հետևորդները ինչ արեցին, ստեղծեցին տեսություն, որ մարդկությունը բաժանում է երկու խմբի, երկու տեսակի։ Կան հին ազգեր եւ կան նոր ազգեր։ Ըստ այդ տեսության հին ազգերը սիրում են կառավարել, չեն սիրում աշխատել, նոր ազգերը սիրում են աշխատել, չեն սիրում կառավարել։ Եվ այս տեսությունը իրենց հիմքում տնելով գործով պլանավորման, ծրագրավորման, իրենց կյանքի եւ արդյունքում խնդիր են դրել վերացնելու բոլոր հին ազգերին։ Որպեսզի տակը մնա հին ազգ միայն Հուդայի ցեղը։ Եվ որ պատմությունը դիտարկում ես, հին պահպանողական արժեքներով ապրող ազգերը ոչնչացվել են ջահել երիտասարդ ազգերի ձեռքերով։ Եվրոպան, Ամերիկան, հա, մեր զոր օրինակ, Թուրքիան, Ռուսաստանը, դրանք պատմության մեջ պատանիներ են, չեն հասցրել ձևավորվել, ցեղային հիմք ունենալ, դրա զարգացնել, կատարելանալ ազգային
ազգային կառուցվածք ունենալ, իրենք պատանի են պատմության մեջ, իրենք չեն հասկանում, ինչպես մարդկանց մեջ պատանին ուժով բազուկի ուժով է հարցեր լուծում, հա, նույն կերպ ջահել ազգերն են այս կյանքում իրենց հարցերը լուծում։ Իրենք իմաստուն չեն հասցրել ձևավորվել։ Եվ արդյունքում հին ազգերը, որոնք իմաստուն են, իրենց համար անակնկալ է, որ այդ երիտասարդ ազգը կարող է իրեն ավերել, երբ որ այդ հին ազգերի ձեռքբերումները այդ երիտասարդ ազգերի համար անչափ կարևոր է։ Մի այսպիսի օրինակ բերեմ Աֆրիկայում, ուրեմն մի գյուղից գնացին երիտասարդ մի քանի փիղ բերեցին։ Այդ փղերը աշխատեցին 1 ամիս, հետո սկսեցին անկարգանալ ու ավերել ամբողջ գյուղը։ Բոստանները, շենը, տները, հա։ Մոտեցան մի պապիկի, ասին, ինչ անենք էլի, որ խաղաղեն այս փղերը։ Ասեցին, որտեղից որ այդ երիտասարդ փղերը բերել եք, գնացեք ընդեղից 2-3 հատ ծեր փիղ բերեք։ Գնացին եւ նույն տեղից ծեր փղեր բերեցին երիտասարդների կողքը, այդ երիտասարդները սկսեցին ենթարկվել, խաղաղվել եւ իրենց եւ լսել տերերին։ Այսինքն սա անգամ կենթանական աշխարհում այս հավասարակշռությունը պարտադիր պահել պետք է։ Հիմա ինչ է կատարվում, երբ որ նայում ենք Հուդան հանդես է գալիս թուրքի տեսքով, առաջի համաշխարհային պատերազմը Հուդան մարդկության գլխին սարքեց, երկրորդը նմանապես, ամբողջ Արցախյան պատերազմը, Հայաստանի իրավիճակը էլի իրենք սարքեցին, հա, այսինքն խառնակ պահում են եւ արդյունքում նայում ենք, որ ազգերն են հարվածի տակ։ Աղվանացիները օր ու արև չեն տեսնում։ Արաբները օր ու արև չեն տեսնում, հա, որպես հին ազգեր։ Իրանը հերթի է դրված։ Մեզ որոշեցին մեր վերջը տալ, բայց հիմա դադար առան, որպեսզի հետո հաջորդ քայլը վերջնականապես մեր հարցը լուծել, հա, իսկ իրենք սարսափում են հայ ազգից, իդեպ, ի տարբերություն մնացյալի։ Մեր նկատմամբ դրված է ոչ թե ենթակայացման խնդիր, այլ վերացման խնդիր։ Եվ մեր խոխեքին, որ լափեցին եւ մեր երեխանց կյանքն ու ճակատագիրը, հա, հեղեցին այդ արյունը, այդ իրենք խնդիր ունեն մինչև վերջի հայը, որպեսզի ոչնչացնեն։ Որովհետև մենք իրենց դաշտում չենք տեղավորում, որովհետև հայը ամբողջովին հոգևոր երևույթ է։ Եվ իրենց կառավարման այդ գործիքներով հնարավոր չէ մեզ ենթակայացնել իրենց։ Հաջորդը հերթի է դրված Իրանը, պարսիկները։ Պարսկաստանը իդեպ միակ պետությունն է, որ շուրջ 5000 տարի պետականություն ունի եւ ինքը չունի անկախության օր, որովհետեւ երբեք կախյալ չի եղել որից է մեկից։ Իսկ 5000 տարին դա կատակ չէ։ Եվ այդպես էլ շարունակվելու է իդեպ։ Այսինքն հաջորդը հիմա նայում ենք արաբների ինչ օրն են գցել, չէ, հաջորդը հերթի է դրված Չինաստան, ապա Հնդկաստան։ Այսինքն մենք գործ ունենք շատ դաժան մտքի արգասիկ տեսության հետ, ըստ որի նորից կրկնեմ, օգտագործելով ջահել ազգերի խելամիտ չլինելը, անփորձ լինելը, հա, օգտագործում եւ հանդես են գալիս այդ ազգերի անվան տակ, ինչպես ցեղասպանության ժամանակ 15 թվականին հեղինակները դրանք հրեաներ են, դրանք թուրքեր չէին։ Եվ իդեպ թուրք, մենք մեր էպոսում երբ որ շոշափվում է թուրք եծակի գործիք, այդ այն նույն թուրքի մասին է խոսքը։ Այսինքն թուրքը մենք զրուցել ենք, որ թուրք նշանակմա թրեր, գործիքներ։ Այսինքն ինքը Հուդան վերցրել է թրի պոչը
եւ մորթում է աչ ու ձախ ում հասնի, ոնց հասնի, որտեղ հասնի։ Եվ ասվել է բազմիցս, որ իգիլի հիմնադիրներ եւ առաջնորդները հենց հուդայի զավակներից են, բարձրաստիճան գեներալներ են։ Այսինքն հիմա մենք այնպիսի մի վիճակում ենք հայտնվել, որ խակ ազգերը, երիտասարդ ազգերը չհասկանալով ինչ են անում, արդյունքում ոչնչացնում են քաղաքակրթություն ստեղծող, մշակույթ ստեղծող հին ազգերին, արժեքներ ունեցող, արժեքներ ձևավորած ինստիտուտներով ապրող հին ազգերին եւ արդյունքում դատարկում է աշխարհը։ Այսինքն սա պատերազմ է մարդկության դեմ, ոչ միայն մեր դեմ։ Նման վիճակից դուրս գալու համար ինչ պետք է արվի, ըստ իս առաջարկ ներկայիս իշխանություններին, որոնք երիտասարդ են երիտասարդ փղերի նման, որ ավերում են չհասկանալու ինչ են ավերում, որովհետև խոհեմ կողքները խոհեմ դաշտ չունեն, որոնք կարողանան այդ չափը ուրվագծեն, որ գործելու երիտասարդի ուժերը դուրս բերելու, դրսևորելու դաշտը սա է, հարկավոր է դաշտից դուրս չգա։ Ամեն դեպքում առաջարկ է իշխանավորներին, որ Հայաստանում ստեղծել հին ազգերի լիգա, միջազգային կառույց, որի մեջ կմտնեն բոլոր հին ազգերը, դուրս կմնան Եվրոպա, այնտեղ Ամերիկա, Ռուսաստան, Թուրքիա, այդ երիտասարդ ազգերը դուրս կմնան այդտեղից, հին ազգերը Չինաստան, Հնդկաստան, Իրան, արաբներ, հայերս իհարկե հավաքելով այդ լիգա ստեղծելով Հայաստան կենտրոնով իդեպ, Երևան կենտրոնով։ Եվ այդ կառույցը կմշակի հին ազգերի վերաբերմունքը եւ երկխոսության կանոնները երիտասարդ ազգերի նկատմամբ, որովհետև հին ազգերը հերթի են դրվել հուդայի զավակների կողմից։ Հիմա ինչպես նկատում տեսնում ենք, մեզ կիսա մորթ վիճակում հերթը Իրանինն է, պարսիկներին է, այդպես շարունակվելու այդ ծրագիրը բանը հասնի Չինաստանին, հետո Հնդկաստանին եւ ի վերջո հաստատեն իրենց այդ մարդակերտ տեսության այդ գաղափարներ եւ հուդայի զավակները լինեն աշխարհի բացարձակ տերեր։ Այսինքն սա է, այս ծրագիրն է աշխատում, որի արդյունքում մենք զոհվում ենք, մենք պառակտվում ենք, մենք մեր իրական տեղը չենք գտնում, մեր անելիքը չենք գտնում եւ քաոսային վիճակի մեջ ենք հայտնվել։ Սա իդեպ շատ արագ արվող, ես ներքին համոզված եմ, որ նման կառույցի ստեղծման պարագայում միանգամից բոլոր հին ազգերը գիտակցելու են, որ օր առաջ հարկավոր է նման կառույց ունենալ, որպեսզի համատեղ ուժերով հակադրվենք աշխարհի կապիտալին, աշխարհի հզորներին, որոնք երիտասարդներին եւ հասկացնել թուրքին, որ թուրքը կամ ռուսը, ասենք, որ իրենք երիտասարդ գոյացություններ են, որոնք ցեղավի նստածկյաց ապրելու, ազգ դառնալու շանս ու հնարավորություն ունեն, բայց հուդայի զավակները իրենց դարձնում են մարդասպան, գայթակղելով, մղելով, համոզելով, երբ որ նույն հարևան Բաքվում անընդհատ քարոզվում էր եւ որ հայը ադրբեջանցի կոչվածի թուրքի թշնամին է, հա, թե ինչու չի ասվում։ Երբ որ նույն Մուհամեդը, որի դավանաբանական առաջնորդությամբ են իրենք ձևավորված եւ առաջնորդվում,
հստակ իր ուղերձներում ասում է, որ հայ ազգին հանկարծ ձեռք չտակ, այլապես դուք գործ ունենաք ինձ հետ։ Այսինքն դա անունն է վերցված իբր թե մահմեդական, իրականում իրենք մահմեդական չեն, իրենց գործողությունները, գործառույթները դա հրեշավոր սատանիստական չարին ծառայող, ասենք այդ ուժերի հուդայի հերթական մշակումներն են, որի արդյունքում աշխարհը չի կարողանում ուշքի գա, թե այս ինչը կատարում աշխարհում մեկ եւ աշխարհում մեկ ընդհանրապես կոսմոպոլիտ աշխարհամարդ ստեղծելու այդ տեսությունը, որի արդյունքում պետք է վերացվեն ցեղերը, տեսակները, ինքնությունները, հա, դա էլի հուդայի այդ նույն ծրագրում է տեղավորված, որտեղ իրենք չեն մտնում իդեպ։ Իրենք մտնում են հուդայի զավակներ, մենաշնորհը իրենցն է աշխարհի կառավարման եւ իրենց է տրված առաջնորդություն եւ կառավարումը, տնօրինումը ամբողջի նաեւ մարդկային էության։ Երբ որ Քրիստոս հստակ սահմանեց հետեւյալ կարգը, որ յուրաքանչյուրին տրված է առաստված գնալու կարողություն եւ հնարավորություն, անկախ ցեղի, ազգի, դավանանքի պատկանելության։ Եվ առաստված գնալու ճանապարհը այդ նշված Քրիստոսով բերված նշված ուղենիշերն էին։ Երբ որ վեր ենք լուծում մեր Հայաստանի ներքաղաքական կյանքը հոգևոր տեսանկյունից, ստացվում է, որ Աստված մեզ փորձարկում է։ Իդեպ, երբ որ ղեկավար են կարգում, ղեկավարը, թագավորը, նախագահը իրենք հարց լուծելու համար չեն, իրենք խնդիր դնելու համար է։ Երբ որ ավետարանում ասում է իշխանությունը Աստծուց է, Աստված ինչ է անում, նայում է, տեսնում է հասարակության մեջ ինչ բնութագրեր, հատկանիշեր բացակայում են, այդ նույն հատկանիշերի բացակայություն ունեցող մարդուն դնում է այդ բուրգի գլխին եւ տվյալ անձը պարտադրում է իր այդ կիսատությունը լրացնել այս գործողությունները ամբողջ հասարակությանը, արդյունքում հասարակությունը կրթվում կամ դասեր է քաղում։ Եվ երբ որ մենք հերթով հետևենք նախագահների մեր երրորդ հանրապետության նախագահների անձնային որակները եւ թողած հետքը կտեսնենք, որ պատվիրանով առաջնորդվել ենք։ Ասում է երկրորդ պատվիրան, ասում է կուրքեր չունենաս, իսկ մենք ասեցինք Լևոն Տեր-Պետրոսյան ցավը տանեմ, իսկ այսինքն հասարակությանը կուրք էր պետք։ Այդ կուրքը դրեցին այնտեղ եւ գնացին իրենց սև գործը անել յուրաքանչյուրը։ Եվ այդ կուրքի նկարները բոլորի սենյակներում դրված։ Քրիստոնյա օրինակ, աշխարհի օրինակ կարգված ազգի մասին է, մեր մասին է խոսքը։ Երբ որ եկավ Ռոբերտ Քոչարյան, մի սպանիր, մի շնանա, մի գողանա, այս երեք պատվիրաններն էլ խախտվեց։ Հասարակությունը իր մարմնի վրա զգաց այդ խախտումները, որ չի կարելի սպանել, չի կարելի գողանալ, չի կարելի շնանալ, հա։ Եվ այդ նույն պատվիրանների խնդիրը շարունակեց Սերժ Սարգսյանը, հատկապես գողանալու պարագայում։ Հիմա Նիկոլն է, որի պարագայում փորձարկում է ամենավերջի պատվիրանը, սուտ մի խոսա։ Այսինքն հասարակությունը իր մարմնի վրա զգում է արդեն յուրաքանչյուրս, որ եթե սուտ են խոսում, ստում են արդյունքում ունենում ենք ավերածություն հրեշավոր։ Այսինքն մեր ընթացքը վերջի 30 տարվա, երբ որ դիտարկում ենք, Աստված հետևողական մեծ մշակման է ենթարկում, որ մեր մարմնի վրա զգանք, հասկանանք, որ
պատվիրանների կատարման խախտումը ինչ հրեշավոր հետևանքներ է թողում մեր նկատմամբ։ Սա վերջի պատվիրանն է իդեպ։ Ես համոզված եմ, որ այսուհետ կկարգավորվի եւ այն անձիկ, այն մարդիկ, որոնք հակված են ու վազում են, որպեսզի իրենք դառնան հավաքական կուռք, մեր հասարակությունը իդեպ հասկացել եւ զգացել է, որ այս տարբերակները, այս մոդելները պետության կառավարման, ձևավորման մերը չեն։ Հարկավոր է այլ տարբերակով իրականացնել, այլ ձևով, որ պետության ձևավորումը, որտեղ յուրաքանչյուր քաղաքացի ինքը կլինի իր կուռքը եւ ինքը իր ներսի Աստծո կկարգավորի իր գործողությունները։ Դա հնարավոր է եւ այդպիսի մի առաջարկ ինչ մոդելի պետք է անցնենք, մյուս եթերում կառաջարկենք, որ նաև երկիրս քաոսից դուրս գա, հա։ Իսկ այժմ եւս մի անգամ առաջարկի մասին հիշեցնեմ, որ հարկավոր է օր առաջ Հայաստանում նախաձեռնել եւ ստեղծել, հիմնել հին ազգերի լիգա, միջազգային կազմակերպություն, որը էապես ծախսատար չէ, հա։ Պատգամավորների միայն այդ հավելավճարը բավարար է կազմակերպելու նման միջոցառում, որին ընդառաջ գնալու են բոլոր ազգերը, ինչպես մեր օրերում Իրանը տեսանք ինչ արեց, իրեն թվաց, թե ինքը կարող է անկախ մնալ այդ ամեն ինչին, հետո հիմա նոր հասկացել է, որ ի վերջո այդ սև օրը եկավ նաև իր դուրը, այսինքն հիմա փորձում է քաղաքական ռազմական ճանապարհով փորձել այդ կորցրածը հետ բերել եւ այլ։ Այսինքն հին ազգերը միանշանակ պատրաստ են Չինաստանը հատկապես։ Եվ դրանով իսկ մենք ռուս ազգին կմղենք, որ իրենք տեր կանգնեն օր առաջ իրենց երկրին։ Այլապես 21-րդ դարում ստրկատիրական, ճորտատիրական հարաբերություններով ապրելը դա վայել չի եւ հարկավոր է օգնել այդ հին ազգերին, որպեսզի իրենք հասկանան իրենց վիճակը եւ ելքեր ինչպես ազատվում են այդ ամեն ինչից։ Բարեկամներ, այսօր այս մեկ առաջարկը հուսով եմ, որ գործի կտրվի եւ կունենանք մեծ օժանդակություն, որովհետեւ մեր ներուժը երբ որ նայում ենք, աշխարհի դեմ ենք, մենք պատերազմում էինք աշխարհի դեմ, որովհետև 2018-ին գաղափարը նորից կրկնեմ նախորդ եթերներում ասվել է, որ ոչ թե աշխարհը չշնորհավորեց Նիկոլին, այլ աշխարհը սարսափեց հայ ժողովրդի այդ որակից եւ աշխարհը հայ ժողովրդի դեմ է պայքարում, որովհետև եթե հայ ժողովրդի որակները փոխանցվեն այլ պետություններ, տվյալ երկրի կառավարիչների վերջը եկել է։ Իսկ վերջի 500 տարվա դիտարկումներով հարկատուների, բանից պարզվում է 500 տարի անընդհատ ամենամեծ հարկատուները ունեն նույն ազգանունները, այսինքն աղքատ է մեռնելու, քանի որ իր հայրը աղքատ է, հարուստը հարուստ եւ այլ, այսինքն այդ փողատերերը եւ աշխարհի տերերը իրենք սարսափած են հայկական մոդելի, հայ ազգի այն պորտկումի, այն դրսևորման փաստից, որը տեսան եւ սարսափեցին։ Դրա համար բոլորը որպես օրինակ խնդիր ունեն մեզ մարելու, որպեսզի մեր օրինակը չլինի։ Նիկոլը սիմվոլիկ անձ է այդ ընթացքում, այդ արանքում, որը մասնակի է իրականացնում մեր խնդիրները, առնվազն ներկայացնում է, ասում է, բայց չի անում,
եւ ասվեց, որ վերջին պատվիրան Աստված փորձարկում է իրենով։ Բարեկամներ, հուսով եմ առաջարկը տեղ կգտնի եւ կարձագանքեն իշխանավորները եւ քննության կառնվի այս առաջարկը։ Ստեսություն միշտ նոր հանդիպում։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։